Հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրեմ նոր լռություն։ Պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասել հոպար, ես ձեր համար հոպար չեմ։ Պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան, ի՞նչ եք ցխել, ի՞նչ եք ցխել, ի՞նչ։ Ես չկարելի էլի։ Հարգելի գործընկերներ, վերադարձեք։ Վերադարձեք, վերադարձեք յուրաքանչյուր իր աշխատասեղանի մոտ։ Վրդովված պատգամավորներին կոչեմ անում դահլիճից դուրս գալ։ Եվ նորից հետո հանգստանալուց հետո վերադառնալ։ Շարունակում ենք նիստը։ Ամբիոնի մոտ եմ հրավիրում իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունց։ Ահա, պարոն Մարուկյան, պարոն Մարուկյանը շարունակում է ելույթը։ Իմ 10 րոպեն վերականգնում եմ։ Պարոն Մարուկյան, խոսում եք։ Այո։ Հա։ Ժամանակաչափը շտկեք, համեցեք, հա, կֆիքսենք, դուք խոսեք։ Ինձ ինչքան է խփեք, ես խոսալու եմ։ Մեկ եկավ, ենով եկավ թաքուն մեջքից խփեց, թաքուն մեջքից խփեց։ Այ վիզը կտրողը չի ծնվել, հերիքաս տես շմայսություն անես է, հագիսք ես պայի բաբշե։ Հանգիս քեզ պայի։ Հերիքը չի լինելու ես մշակույթս դե։ Հեղափոխություն եղել նաև այդ մշակույթի համար։ Հերիքու բոլ եղա։ Ձև չկա։ Գալիս մեջքից խփում եք արա։ Ինչ խփել եք։ Ինչ խփել եմ, նստեք։ Թողին ելույթ ունենամ ընկեր։ Նիստեն թաթվում է։ Ես ընդհատվում եմ, հայտարում եմ ընդմիջում, հետո կվերադառնանք, շարունակենք, լրացուցիչ կոչնակը կասին, երբ ենք վերադառնում։